Թոնիր հարսանեկան գյուղի գաղափարը ծնվել է 2 տարի առաջ, երբ Հայկը եւ Սիրարփին իրենց հարսանեկան հանդիսության համար չեն գտել որևէ ընկերություն, որը դա հայկական ավանդական ծեսին համապատասխան կիրականացներ։ Նրանք Սյունիքի շրջանի Բաղատին գյուղում հիմնում են Թոնիր հարսանեկան գյուղը, եւ Հայկն ու Սիրարփին դառնում են Թոնրի Անդրանիկ զույգը։ Իսկ թե ինչու հենց Թոնիր, դա իր բացատրությունն ունի։ Շրջաններում, որտեղ վանքի բացակայություն, եկեղեցու բացակայություն է եղել, ու թեկուզ նախաքրիստոնեական շրջանում պսակը իրականացվել է, այսինքն այդ օրհնության կարգը իրականացվել է օջախի մոտ, տան օջախի, թոների մոտ, այսինքն։ Մինչև հարսանիքը կազմակերպում ենք Պարի երգի դասեր, որպեսի մարդիկ կարողանան ծանոթանալ, նաև պատմում ենք ծեսերի մասին, որպեսի իրազեկվեն։ Ավանդական հարսանիքը ավելի շատ բովանդակության մասին է, քան թե ձևի։ Հայկն ու Սիրարփին ամիսներ շարունակ ֆոլկլորային գրականություն են ուսումնասիրել, եւ որպիսի փրկեն եւ երկրորդ կյանք տան հարսանեկան մոռացված տեսերին ու ավանդույթներին, այսօր էլ շարունակում են համագործակցել ազգագրագետների հետ։ Իրականում ավանդական հայկական հարսանիքին ներկա է եղել ամբողջ համայնքը։ Հարսանիքը տևել է 7 օր եւ յուրաքանչյուր օր ուղեկցվել է հատուկ ծիսական արարողակարգով, ասում է Հայկը։ Ինչպես կոմիտաս վարդապետն է ժամանակին նշել, հայ գյուղացու հարսանիքը մի ամբողջական օպերա է։ Առաջին եւ ամենաարխաիկ ծիսակարգը, որ անցկացվելա, դա Եզն Մորթեքնա։ Իրականացումը տղայի ընտանիքի կողմից եւ այդ ցուլը, մատրաշ ցուլը զոհաբերվում է նորաստեղծ ընտանիքին, ինչից սկսում է օգտվել ամբողջ համայնքը։ Ամենա ակնառուներից, որ հիմա էլ չի նշվում, պիտի նշեմ գինեթափեքի, ազապնստեքի մասերը։ Ինչ այրանից ենթադրում գինեթափեքը, Փեսայի հայրը կամ Քավորը, մինչև բուն խնջիկը սկսելը, հավաքում են եւ սկսում են տեսակավորել հարսանիքի ժամանակ օգտագործվող գինին։ Բոլոր ազապները, եթե ավանդույթին ուշադրություն դարձնենք, 12 գավաթ գինի պետք է խմեին, որի արդյունքում ինչ որ մի մասը զտվում է բնականաբար, այն մեջների դիմացկումները մնալով արդեն սկսում է իրանց համար փորձություններ անցկացվել, մի պարզ պատճառով, որ մակարապետը ընտրվում է Թաքվորի, այսինքն Փեսայի եւ Քավորի կողմից այդ փորձությունների արդյունքում։ Ֆինանսական աջակցության նպատակով զույգը Հայաստանում եւ Սփյուռքում բանակցում է նախագծով հետաքրքրված անհատների եւ կազմակերպությունների հետ։ Համոզված են, առաջիկայում նմանատիպ գյուղ կհիմնեն նաեւ Լոռու եւ Շիրակի մարզերում։ Բացի հարսանեկան ծեսերի վերականգնումից, Հայկն ու Սիրարփին նաեւ որոտնավանքին առնչվող հետաքրքիր ծրագիր ունեն։ Վկայությունները ցույց են տալիս, որ նույնիսկ կաթողիկոսների օծում է եղել, դե նույնիսկ արքաների թագադրում է եղել, այսինքն բավականին առանցքային վանքերից մեկն է եղել Հայաստանի համար։ Պլաներում կան նաև բանահավաքչության կենտրոն ունենալ այնտեղ, որը սկզբում կծառայի որպես հարսանիքի բանահավաքչության նպատակով, հետո իհարկե կծավալվի առհասարակ։ Մենք շատ ուզում ենք, որ բոլորը ունենան իրենց կեստապահարանում շատ չքեղ տարազ եւ իմանան, որ եթե հարսանիք են գնում, ապա դա այն օրն է, որ իրենք պետք է տարազը հագնեն եւ փայլեն։ Ոչինչ այնքան ոգեշնչող չի, որքան քեզ իսկապես հոգեհարազատ մշակույթ է։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Մշակութային ազդագիր։